Ողջույն, օրագիր նյուզի սիրելի հետևորդներ, այսօր մեր տաղավարում է Հովհաննես Թումանյանի անվան պետական տիկնիկային թատրոնի գեղարվեստական ղեկավար Ռուբեն Բաբայանը։ Բարև ձեզ, պարոն Բաբայան։ Հանրապետության նախագահի կողմից անկախության 33-րդ տարեդարձի կապակցությամբ արգևատրվեցիք Մեսրոպ Մաշտոցի շքանշանով։ Ինչպես են գնահատել ձեր վաստակը նախկինների օրոք և ինչ նշանակալի ներդրման համար եք այս տարի ստացել այդ շքանշանը։ Ես զգարանում եմ ասել, երևի նրանց է պետք հարցնել, ովքեր այդ շքանշանը տվել են։ Ես սովոր չեմ ինքս գնահատեմ սեփական աշխատանքը։ Կարող եմ ասել միայն, որ ես 80 թվականից աշխատում եմ թատրոնում, 98 թվականից որպես թատրոնի տնօրեն և գեղարվեստական ղեկավար։ Եվ այս տարիների ընթացքում մեզ հաջողվել է տեխնիկային թատրոնը դարձնել իսկապես մշակութային օջախ և ամենաճանաչելի հայկական թատրոնը արտերկրում։ Մոտորապես մոտ 130 միջազգային փառատոնների մասնակցություն, ամբողջ Հայաստանի տարածքով, այդ թվում և Արցախում, ժամանակին ամենահաճախակի Արցախ գնացող թատրոններ և Զորամասերում, և բոլոր մարզերում, սահմանամերձ գոտիում, տարեկան մոտորապես խաղում ենք 600-ից ավել ներկայացում, մոտորապես 80 000 հանդիսական, մի խոսքով, ես չէ, որ պետք է գնահատական տամ, ընդհանրապես գնահատական տալուց դա պետության ֆունկցիան է գնահատել, կգնահատի լավ, չի գնահատվի, բացարձակապես որևէ ազդեցություն չի թողնում կոնկրետ իմ աշխատանքի վրա։ Ինչպես եմ գնահատվել, նախկինում տարբեր ձևով կոչում եմ ստացել 2004 թվականին արվեստի վաստակավոր գործիչ, տարբեր ոսկե մեդալ, Գրիգոր Նարեկացի, Գարեգին Նժդեհ հուշամեդալ պաշտպանության նախարարության կողմից։ Աշխատանքի վրա դա չի ազդում, աշխատանքի վերաբերմունքի վրա դա չի ազդում, որտով դու չես աշխատում շքանշանների, կոչումների համար։ Դու անում ես այն, ինչ որ կարողանում ես անել, եթե ստացում է, լավ է, եթե չի ստացում, լավ չի։ Այնպես չի լինում, որ միշտ լավ է լինում, այնպես չի լինում, որ միշտ վատ է լինում։ Այնպես որ թեթև եմ վերաբերում նման բաներին։ Իսկ ինչպես եք վերաբերվում ակադեմիական քաղաքի գաղափարին, ասում են, որ թատերական ինստիտուտը եւս այդ նախագծի շրջանակներում է, ինչ եք կարծում, կշահենք թե հակառակը։ Ես կուզենա այս հարցը բաժանել երկու մասի, եթե կարելի է, առաջին ինչ կապված ակադեմիական քաղաքին։ Ակադեմիական քաղաքը շատ լավ գաղափար է, ես բազմիցս եղել եմ տարբեր երկրներում, տարբեր քաղաքներում և տեսել եմ այդ ակադեմիական քաղաքները և ուզում եմ տեսել և Մեծ Բրիտանիայում և վերջերս եկա Մոնրեալից, այնտեղ եմ տեսել, Չիկագոյում եմ տեսել։ Ակադեմիական քաղաքը ենթադրում է նաև շատ զարգացած ենթակառուցվածքներ, հոյակապ հանրակացարաններ, որտեղ ապրում են ոչ միայն ուսանողներ, այլ նաև դասախոսներ, որտեղ ենթադրվում է, որ կլինեն բազմաթիվ հրավիրված դասախոսներ, ենթադրում է հազար ու մի բան, որպեսզի ուսանողները կարողանան այդ քաղաքում լիովին ծրվեն ուսուցմանը և նաև օգտվեն այն բոլոր բարիքներից, որոնց դրանք օգտվում են, ուրեմն, ընդհանրապես իրենց առօրյա կյանքում։ Այստեղ կարծում եմ կա մեկ ուրիշ խնդիր, այն ինչ վերաբերվում է արվեստի բուհերին։ Արվեստի բուհերում սովորողները իրենց կրթական, ինչ ասեմ, պրոցեսը չի ավարտվում միայն դասերով։ Կոնկրետ մեր մասին կասեմ, հա, թատրոնի և կինո ինստիտուտի մասին, թատերական մասին, որտեղ դասով անում եմ 95 թվականից, շուտով արդեն 30 տարի։ Մեր ուսանողների կրթությունը նաև շարունակվում է դասերից հետո։ Պետք է նաև ներկայացումներ, ֆիլմեր դիտել, փորձերին մասնակցել,
Սա այն ինչ վերաբերում է ուսանողներին։ Ուսանողները շատ ակտիվ ներգրավված են լինում նաև այդ տեսակետից ուսման պրոցեսի մեջ։ Նրանք պրակտիկ աշխատանքը տեսնում են կոնկրետ գործող պրոֆեսիոնալ թատրոնների խաղացանկում և ամենօրյա աշխատանքում։ Եվս մի շատ կարևոր բան։ Արվեստի բուհերում հիմնականում, և դա լավ է, դասավանում են պրակտիկ արվեստագետները, որոնք միաժամանակ աշխատում են նաև կամ թատրոնում, կամ որևէ նվագախմբում, և կարողանում են իրենց օրը դասավորել այնպես, որպեսզի հասցնեն և դաս տալ, և փորձերի, ներկայացումների կամ համերգներին մասնակցել։ Ինչ են բերում այս օրինակը, որտեվ ուրիշ ինստիտուտներում, հիմնականում հումանիտար բնույթի կամ ասենք թե տեխնիկական դասախոսները հիմնականում զբաղվում են միայն դասախոսական աշխատանքով, նրանք ասենք թե պրակտիկ գործարանում աշխատող ինժեներ չի։ Ուցե այդ տեսակետից մի քիչ մեր սպեցիֆիկան նման է բժշկական ինստիտուտին, որտեղ ևս լավ դասախոսներ նրանք են, ովքեր պրակտիկ բժիշկներ են։ Այս շատ կարևոր հարց է։ Ես սրա մասին բազմիցս բարձրաձայնել եմ, նաև նախարարինքից հասարակական խորհրդում, որի անդամն եմ ես, և առաջարկել եմ չշտապել այն, ինչ վերաբերվում է արվեստի բուհերին։ Ինչ վերաբերում է բուհերի միացմանը արվեստի, կողմ եմ դրան, որտև լավ է, երբ արվեստին սովորողները կարողանում են շատ անմիջականորեն շփվել իրար հետ։ Ժամանակին թատերական ինստիտուտ կոչվում էր Գեղարվեստա-թատերական ինստիտուտ։ Բազմաթիվ երկրներում կան արվեստի ակադեմիաներ, որտեղ էլի միացրած են տարբեր ճյուղերի, ուրեմն արվեստի բուհեր, և դա օգուտ է տալիս միջավայրի մասին, որը իմ համար շատ կարևոր է։ Ամենայն դեպս իմ տեղեկություններով, ինչքան ես եմ տեղյակ, ուրիշ երկրներում, որտեղ կա նման բան, հիմնականում արվեստի բուհերը բոլորը գտնվում են արվեստի միջավայրում, ասենք թե Փարիզի կոնսերվատորը, որը ունի արդեն մոտավորապես 200 տարվա պատմություն, գուցե մի քիչ ավելի քիչ, 4 անգամ փոխել է հասցեն, բայց հիմա ևս գտնվում է Փարիզում, եթե չեմ սխալվում, 16-րդ թաղամասում, որը կոչվում է Cité de la Musique, և այնտեղ ոչ միայն կոնսերվատորիան, այնտեղ կան և երաժշտական դպրոցներ, և օպերային թատրոն, բալետի թատրոն, տարբեր ուրեմն համերգասրահներ, և նույնիսկ սրճարանները այդ բնույթի են, և նույնիսկ Փարիզում վաճառում են տուրեր ամբողջ օր անցկացնելու համար։ Ինչ եմ ուզում ասել, որ միջավայրը շատ կարևոր է կրթություն ստանալու համար։ Մեզ ասում են, որ ակադեմիական քաղաքում կլինի նաև թատրոն, համերգային շենք կառուցված, բայց թատրոնը դա շենք չի։ Թատրոնը առաջին հերթին դա այն բովադակությունն է ներքին, որը կա, երբ դու կարողանում ես վարպետների հետ շփվել, աշխատել։ Ուսանողները հիմնականում նույնիսկ ներգրաված են լինում փորձերին կամ ներկայացումներին, իհարկե իրենց չափով, արդեն գործող խաղացանկի մեջ։ Եվ այս կապը շատ կարևոր, երբ շփվում են վարպետների հետ կոնկրետ բեմում, ոչ պակաս օգուտ է տալիս, կամ պարզապես լսարանում արվեստանոցում ստացած գիտելիքները, որտեղ մեր արվեստի ճյուղը, մեր և կոնսերվատորիայի կոչվում է կատարողական արվեստ։ Եվ շատ կարևոր է, որ դու այդ կատարողականի մեջ եփվես, միշտ լինես։ Այնպես որ կարծում եմ, ինչպես ամեն մի երևույթ, նա ունի իր և դրական, և բացասական կողմերը, և ես կողմնակից եմ, որ այդ խնդիրը քննարկվի մասնագետների շրջանակում, և քննարկվի հենց այդ տեսակետից։ Վերջ-վերջո ակադեմիական քաղաքը կամ ուզած բարձրագույն
կրթության օջախ հետապնդում է մի խնդիր՝ տալ որակյալ կրթություն։ Ու մենք պետք է պարզապես նայենք, թե այդ որակյալ կրթությունը ինչպես են ստանում ուսանողները, ինչ է պետք դրա համար, որտեղ մենք կարող ենք ապահովել հրաշալի լսարաններ, իսկապես հոյակապ հանրակացարաններ, ամբողջ ենթակառուցված գիրսպորտ դահլիճներով, չգիտեմ, սրճարանով, գեղեցկության սրահներով, գրադարաններով, համապատասխանի, բայց եթե պրակտիկ աշխատանքի մեջ կրթական դու չես շփվում պրոֆեսիոնալ արվեստի ճյուղերի հետ, դա նշանակում է, որ դու որոշակի ձևով կրթությունդ կիսատ ես ստանում։ Սա է խնդիրը, և կարծում եմ, սա լուրջ քննարկելու հարց է, ցավոք սրտի, մեր երկրում շատ քիչ է բոլոր ընդհանրապես երևույթների վերաբերյալ գնում մասնագիտական խոսակցություն, ավելի շատ գնում է քաղաքական, որը իրականում շատ հեռու է պահում մեզ մասնագիտական վերլուծությունից, ասենք թե, հասարակ օրինակ, հա, նրանք, ովքեր կողմնակից են իշխանությանը, ընդունում են ամեն ինչ, նրանք, ովքեր դեմ են, մերժում են ամեն ինչ, բայց սա մասնագիտական մոտեցում չի, մասնագիտականը նայել յուրաքանչյուր երևույթի կոնկրետ արդյունավետությունը, այսպես։ Բայց դուք շփվում եք ուսանողության հետ, պարոն Բաբայան, ի՞նչ եք կարծում, ուսանողությունը կգնա արդյոք ակադեմիական քաղաք։ Ես չգիտեմ, ես այնքան էլ, ես գիտեմ, որ ուսանողության համար դա լավ է, բայց այն ամենը չէ, որ լավ է ուսանողության համար, լավ է մասնագիտություն ձեռք բերելու համար, սա էլ ասեմ։ Նայք, ես ներկայացնում եմ մի ոլորտ, որտեղ մարդիկ, որոնք այդ ոլորտում աշխատում են, զոհաբերում են իրենց անձնական կյանքը հանույն այն մասնագիտության, որ իրենք ընտրել են։ Բերեմ հասարակ օրինակ, մենք աշխատում ենք այն ժամանակ, երբ բոլորը հանգստանում են, ես նկատում երեկոյան ժամերը, ես նկատում եմ շաբաթ-կիրակի օրերը, մենք չենք կարող մեր ուզածով գնալ արձագուրդ, ուզած օրերին, ժամերին, թատրոնը գնում է կոնկրետ օրերով, և դա հիմնականում օգոստոսն է, սա որոշակի զոհաբերություն է, որին մենք գնում ենք հանուն նրա, որպեսզի ձեռք բերենք մասնագիտությունը, զբաղվենք այդ մասնագիտությունը, որտով այդ մասնագիտությունը, դա է ենթադրում, արվեստում զբաղվող մարդկանց մոտ հաճախակի այդքան էլ դասավորված չի լինում անձնական կյանքը, սա էլ է բնական, սա էլ է մասնագիտության պահանջ, որտև դու որոշակի բան զոհաբերում ես, այնպես որ ուսանողական քաղաք ուսանողների համար հոյակապ բան է, բայց կարծում եմ մեր ասպարեզում մեր ուսանողները երևի թե ինչ-որ զոհաբերեն բաներ, որպեսզի ավելի որակյալ կրթություն ստանան։ Իսկ մնացածների համար ես ասեմ, ես շատ տեղերում եմ եղել, դա շատ ճիշտ մոտեցում է, երբ դու ոչ թե նույնիսկ մարդիկ, որոնք ապրում են այդ քաղաքում, գերադասում են ապրել ուսանողական քաղաքում, հանրակացարանում, ամբողջ օրդ լծված ելնում այդ տարիները, 4 թե 5 տարի թե 6 տարի նայացով ինչքան է սովորում, միայն ու միայն մի խնդրով ստանալ որակյալ կրթություն, իսկ դրա համար պետք է մի քիչ սահմանափակել քո, այսպես ասած, օտար ազդեցությունը, որը քաղաքը բոլոր դեպքերում իր վրա թողնում է, չնայած ասեմ, որ կան քաղաքներ, որտեղ այդ ուսանողական քաղաքները, ակադեմ քաղաքները գտնվում են հենց քաղաքի կենտրոնում, դե սա պատմականորեն այդպես եկել, մեր պարագայում դա մեծ խնդիր է, որտև հիմա քաղաքում, Երևան քաղաքի կենտրոնում հնարավոր չի կառուցել այդպեսի ուսանողական քաղաք, չնայած ինչքան ես հասկանում եմ, ժամանակին, երբ Թամանյանը նախագծում էր Երևան քաղաքը, նա մոտորապես այդպես էլ մտածում էր, քաղաքը այդ ժամանակ ստեղծվում էր հանրապետությունը, ստեղծվում էր մայրաքաղաք,
որը չկար։ Եվ կրթության ու մշակույթին տրվում էր շատ կարևորագույն դեր, որ նրանք կենտրոնացած լինեն այն փոքր կենտրոն ասացի մեջ, եթե մենք նայենք որտեղ են տեղավորված մեր բուհերը, մենք կտեսնենք, որ այդ սկզբունքը Թամանյանը նախատեսել էր։ Ուրիշ բան, որ հետո դար համարվեց, լիցվեցին այսպես ասած ուրիշ տարբեր կառույցներ եւ դա կոտրվեց, բայց ուսանողական քաղաքը եւ բուհերի միացումը ես համարում եմ մտածված քայլ։ Ուրիշ բան է, թե արդյոք արվեստի բուհեի ուսանողները կրթական տեսակետից կշահեն, թե ոչ։ Հասկանալի է, պարոն Բաբայան, շատ արվեստագետների ձեր կողմից ևս չենք նկատել որևէ աջակցություն Գոյ թատրոնին ուղված, բայց դուք ղեկավարում եք տիկնիկային թատրոնը, եթե ձեր ղեկավարած թատրոնը ևս արժանանար Գոյի ճակատագրին, ինչպես կվարվեիք հետաքրքիրը։ Ես կարծում եմ, դուք կարող եք Գոյ թատրոնի այսօրվա աշխատողներին հարցնեք, արդյոք իրենք ստացել են աջակցություն, թե չէ, իմ կողմից, և իրենք ձեզ կտան ուրիշ պատասխան։ Սա մեկ։ Երկրորդը, ցավոք սրտի… Կբացեք փակագծերը։ Չէ, թող իրենք ասեն։ Բաներ կան, որ պարտադիր չի բարձրաձայնել, ամեն անգամ, որտեղ իրականում այն աջակցությունը, որ ես ցույց եմ տվել… Հանրային չի եղել։ Դրա իմաստը չկա, հանրայինի մեջ մտնում են բոլոր նրանք, ովքեր այդ թատրոնը նույնիսկ չեն այցելել։ Ես այդ թատրոնի ակունքներում կանգնած մարդ եմ եղել, այն տեսակետից, որ իմ ընկերներն են դա ստեղծել, շատ լավ հարաբերություններ եմ ունեցել, բայց պարզապես թատրոնի վերջին ղեկավարությունը թույլ է տվել իրեն այնպիսի վերաբերմունք իմ հանդեպ, որ ես աշխատել եմ որևէ բանով չպատասխանել դրան և չներգրավել այսօրվա ղեկավարությունը, այն, որ միջև վերջերս կար, դա իրենց գործն է։ Ես ասել եմ և Գոյ թատրոնին եմ ասել դրա մասին և ուրիշ տեղերում, որտեղ քննարկվել այդ հարցը, որ իրականում պետությունը ոչ ստեղծում է թատրոն, ոչ էլ փակում է թատրոն։ Թատրոնները ստեղծվում են ուրիշ սկզբունքներով, սկսում է թատերախումբ, որոշակի գեղարվեստական գաղափարների շուրջ, հետո սկսում է աշխատել, սկսում է գործել, հետո պետությունը նկատում է, թե այդ թատրոնը որպես ստեղծագործական կառույց կա և սկսում է օժանդակել, այդպես ստեղծվել է Գոյ թատրոնը, նա չի ստեղծվել որպես պետական թատրոն։ Ինչպես է փակվել։ Հիմա կխոսենք սրա մասին էլ։ Այդպես ստեղծվել է դրամատիկ թատրոնը, այդպես ստեղծվել է համազգային թատրոնը և բազմաթիվ թատրոններ աշխարհում։ Սկզբից ստեղծվում է թատրոն որպես հասկացողություն։ Փակվել է նաև տիկնիկային թատրոնը ժամանակին, երևի դուք չգիտեք, և թատրոնի դերասանները որոշեցին թատրոնը պահել, ստեղծեցին փոքրիկ խմբեր և սկսեցին ամբողջ Հայաստանով ցույց տալ ներկայացումներ։ Մի 6 տարուց հետո պետությունը տեսավ, որ թատրոնը կա, և որոշեց աջակցել այդ թատրոնին։ Գոյ թատրոնը, կարծում եմ, հիմա ձեզ կասեմ մի բան, որը չէի բարձրաձայնում, բայց և իրենց հետ եմ խոսել սրա մասին, և նախարարությունում պետք է ունենա իր ուրույն ֆորմատը, այն հանուն ինչի նա ստեղծվեց, էքսպերիմենտալ լաբորատոր թատրոն։ Նա նշանակում է, որ այնտեղ պետք է տեղի ունենային երիտասարդների փնփրտուկներ, նոր ձևեր, նոր գաղափարներ, իսկապես լաբորատորիա դառնար, իսկապես էքսպերիմենտ դառնար, որտեղ այդ էքսպերիմենտի ու լաբորատորիայի կարիք ունեն բոլոր թատրոնները, և պետք է նման բեմահարտակ։ Իմիջիալուց նման դերակատարում իր վրա վերցրել էր նաև մեր թատրոնը, բազմաթիվ երիտասարդ ռեժիսորներ և դերասաններ, որոնք հիմա ղեկավարում են նույնիսկ տարբեր թատրոններ, առաջին քայլ արել են մեր թատրոնում։ Չնայած դա չէր մտնում մեր պարտականությունների մեջ, բայց ընդհանուր թատերական պրոցեսը առաջ տանելու, զարգացնելու համար դա շատ կարևոր էր։ Ստեղ մենք կգանք, եթե ժամանակ կա, պարզապես ասեմ, մի քիչ ավելի կարևոր թեմային։ Ես բազմիցս բարձրացրել եմ մնահարցը, որ այսօրվա
գույցում ունեն թող համակարգը կառուցվածքը պետական թատրոնի հակասում է ստեղծագործական ճիշտ իրավիճակին։ Թատրոնները պետք է լինեն շատ ազատ, քանի թատրոն է պետք Երևանին, չի կարող որոշել ոչ ոք, դա պետք է որոշի կոնկրետ հանդիսականը։ Այդ թատրոնները պետք է հնարավորություն ունենան անկախ ֆինանսավորման, դրա համար ամբողջ աշխարհում գոյություն ունի մեկենացության մասին օրենք։ Միացյալ Նահանգներում, որտեղ արվեստը շատ զարգացած է, պետությունը ոչ մի ցենտ չի ծախսում արվեստի վրա, մշակույթի վրա, այն ամբողջովին ֆինանսավորվում է հովանավորների և մեկենացների միջոցով։ Եթե թատրոն ունենա իր ուրույն տեղը, տարբերություն ուրիշ թատրոնների, իր կոնկրետ ֆորմատը, ստատուսը, կարծում եմ այդ թատրոնը կպաշտպանեն բոլորը։ Եվ կարծում եմ, որ այն ստեղծագործական անձնակազմը, որը հիմա կա թատրոնում, ամբողջովին կիսում է այդ գաղափարը և ուզում է այդ ձևով տանել թատրոնը, և եկել է նույնիսկ համաձայնության որոշակի նախարարության հետ, որտեղ նույնիսկ այսօրվա պայմաններում Հայաստանում ստեղծվում են անկախ թատրոններ, շատ հետաքրքիր են որում, Տանիք թատրոն, դեղ Կայարան թատրոն կան, ուրիշ թատրոններ կան, ուրեմն խնդիրը ոչ թե պետական աջակցություն էլ կարելի ստանալ, որտեղ պետությունը ժամանակ առ ժամանակ դրամաշնոր է հայտարարում, որը բաց է բոլորի համար, այսօր շատ կարևոր է ճիշտ մենեջմենտով զբաղվելը։ Երբ պետք է թատրոնի ղեկավարմամբ, խոսքը չի գնում գեղարվեստական գծի մասին, զբաղվեն մասնագետները, որոնք հոյակապ հասկանում են ինչ է մենեջմենտը, ինչ է պրոդյուսերինգը, ինչ է մարքեթինգը, հնարավոր չի այսօր աշխատել նախկին ձևերով։ Ես մոտ 25 տարի թատրոնի տնօրեն էի, ես ինքնուս էի, և դա լավ չէր։ Հիմա եկել են մարդիկ, որոնք հասկանում են այդ մասնագիտությունից, որոնք համապատասխան կրթություն են ստացել, և հավատացեք, թատրոնի վիճակը ավելի է լավացել։ Սա ապացուցում է մի բան, որ յուրաքանչյուրը պետք է զբաղվի իր գործով և լավ զբաղվի, և թատրոնը, այսօրվա թատրոնը ևս մի կառույց է, որը մտնում է ընդհանուր տնտեսական համակարգի մեջ, և դրանով պետք է զբաղվեն մարդիկ, որոնք տնտեսությունից են հասկանում, ֆինանսներից են հասկանում, գովազդից են հասկանում, որտեղ առանց դրա հնարավոր չի։ Ես չգիտեմ, ինչպիսին կլինի թատրոնի ճակատագիրը, բայց համոզված եմ, որ նույնիսկ եթե իրենք զրկվեն պետական աջակցությունից, չնայած հիմա դրա մասին խոսք չի գնում, հակառակ, ինչքան գիտեմ, կա պայմանավորվածություն, որ նրանք մեկ տարով ևս ստանալու են գումար և այլն։ Եթե հիշում եք, մոտ 6 տարի առաջ, 18 թվականին, նույնիսկ ինչ-որ թուղթ էր մեջտեղ եկել թատրոնների միավորման վերաբերյալ, և փորձում էին նաև համազգային թատրոնը միացնել ինստիտուտին, այսօր ոչ մեկի մտքով չի անցնի համազգային թատրոնը միացնել որևէ թատրոնին կամ այդ թատրոնը փակել։ Ավելին, պետությունը հիմա մեծ գումար է տալիս, որպեսզի թատրոնի տեխնիկական, ուրեմն ամբողջ սարքավորումները բերեն, դահլիճը կառուցեն, ինչու՞, որովհետև թատրոնը ունի իր ուրույն տեղը, այսինքն կարծում եք, որ գոյը չունի իր ուրույն տեղը։ Ես ասում եմ, գոյը այն ժամանակ, ես չեմ ուզում շատ բացվել այդ թեմայով, բայց գոյը ժամանակին դա վաճանեց իր կոնկրետ ամրագրված նպատակներին։ Որոնք էին այդ նպատակ? Էքսպերիմենտալ լաբորատոր։ Քանի երիտասարդ ռեժիսորի ճանապարհ է բացել գոյը։ Չէ, որ գոյի հիմնական նպատակը դա է։ Գիտեք, գոյը ստեղծվեց, երբ Հայաստանի թատրոնները շատ կարծրացած վիճակի մեջ էին։ Ես դա անվանում եմ թատերական աղանդավորություն։ Ուրիշ մարդ չպտի մտնի մեր մոտ, մեր աշխատողը չպտի գնա ուրիշ թատրոններ։ Այս աղանդավորությունը պետք է քանդել, և գոյը միտված էր այդ աղանդը քանդելու,
Եվ ցավոք սրտի ստեղծեց ուրիշ աղանդ, իր աղանդ։ Ես կարծում եմ, եթե գոյը վերադառնա այդ ճանապարհին, համագործակցի ինձ դիտի հետ, որը շատ կարևոր է, երիտասարդները հիմնականում այդտեղ են գալիս են։ Գույի վրա կարծում եմ չպետք է դրվի, եթե պահպանվի իր պետական ստատուսը, ես չգիտեմ ոնց լինելու, բայց չպետք է դրվեն որոշակի ֆինանսական պարտավորություններ, որտեղ էքսպերիմենտը պահանջում է նաև ռիսկի հանգամանք։ Այն բազմաթիվ հետաքրքիր ներկայացումները, որ ստեղծվել են մեր թատրոնում տարբեր ռեժիսորների կողմից, այնպես չի եղել, որ բոլոր ներկայացումները դուրս են եկել բեմ։ Բայց մենք տվել ենք հնարավորություն, ինչ-որ բան ստացվել է, ինչ-որ բան չէ, դու չես կարող նախորոք որոշես, բայց շանսը երիտասարդ ստեղծագործողին պետք է տրվի, պետք է լինի հարթակ, որտեղ այդ շանսը տրվում է, նույնիսկ տապալվելու հնարավորության պարագայում։ Ընդհանրապես իմ սիրած դրամատուրգ Չեխովը ասում էր, որ ստեղծագործության համար ամենամեծ արգելքը դա հաջողության պարտավորությունն է։ Նայենք ինչ կլինի, եթե կա ցանկություն, որ թատրոնը լինի, եթե կա կոնկրետ ձևավորված գեղագիտություն, որով պետք է թատրոնը գնա և սկզբունքներ, թատրոնը կլինի։ Եթե չկա, եթե պարզապես կա ցանկություն պահել չորս պատը, բայց առանց համապատասխան բովանդակության, թատրոնը կարող է և չլինի, բայց էլ եմ ասում, մենք այս պրոբլեմին մշտապես առնչվելու ենք, քանի պետությունը փորձելու է ինք որոշի այս հարցերը, այս հարցերը պետք է որոշվեն այնպես, ինչպես որոշվում են զարգացած երկրներում, ընդ որում ոչ միայն թատրոնին է վերաբերում խոսք, ընդ որում կան շատ տարբեր սխեմաներ, օրինակ Մեծ Բրիտանիայում վիճակախաղը պետական մենաշնոր է, պատկերացնում եք վիճակախաղը ինչ եկամուտներ ունի, և ամբողջ եկամուտները տրվում են արվեստին և սպորտին, սա էլ է ձև, Ֆրանսիայում ուրիշ ձև է, Միացյալ Նահանգներում ուրիշ ձև է, բայց պետական չինովնիկից կախվածություն ունենալը, վատ իմաստով չեմ ասում, միշտ բերելու է այս տեսակ վիճակներին։ Այսօր համազգայինը հրաշալի վիճակում է, վաղը կարող է կրիզիս է սկսում այդ թատրոնում, դա է բնական։ Եվ այդպիսի կրիզիս եղել է նաև համազգային թատրոնի կենսագրության մեջ, և տիկնիկայինի, և դրամատիկ, և Սունդուկյանի, բոլոր թատրոնները կենդանի օրգանիզմներ են, նրանք պետք է կարողանան ծնվել, ապրել, մահանալ, փոխարենը ծնվի նոր։ Գոյի մահանալու ժամանակն է։ Գոյի մահանալու ժամանակը գոյն է որոշելու, եթե գոյը բերի հետաքրքիր գաղափարներ, հետաքրքիր ներկայացումներ և հետաքրքիր սկզբունքներ, նա միշտ կապրի, բայց ժամանակը միշտ թելադրում է նոր ձևեր, դու չես կարող ապրել և ստեղծագործել նրանով, ինչ քեզ երեք բերել է հաջողություն, որտև թատրոնը ընդհանրապես չունի անցյալ և չունի ապագա, թատրոն ունի միայն ներկա, ընդհանրապես կատարողական արվեստն է այդպիսի, և այդ ժամանակի զարգերակը զգալը շատ կարևոր է թատրոնի համար։ Գոյ թատրոնում աշխատում են երիտասարդներ, որոնց ես շատ եմ սիրում, որոնք իմ ուսանողների հետ մոտիկ ընկերություն են արել, նաև մեր ուսանողական աշխատանքների հետ են միշտ մասնակցել և ունեմ բոլորից շատ լավ հարաբերություններ, մի մասը նաև մեր թատրոնում է տարբեր ներկայացումներին խաղացել, ես իրենց մաղթում եմ միայն ու միայն ստեղծագործական լավ աշխատանք, չմտածել ուրիշ բանի մասին, բացի թատրոն ստեղծելուց ու պահելուց, և այդ ժամանակ ես համոզված եմ, որ ևս մի բան կա, կներեք խոսքս, արվեստագետի համար շատ կարևոր է չդառնալ քաղաքական գործիչների ձեռքին գործիք։ Շատ են սիրում քաղաքական գործիչները արվեստի մարդկանց դարձնել իրենց գործիքը, օգտագործում են, հետո մաշված ձեռնոցների պես նետում են մի կողմ, շատ դժվար է,
բայց պետք է փորձել դա անել։ Միշտ պահել որոշակի դիստանցիա եւ առաջնորդվել ոչ թե մտերմությամբ տարբեր քաղաքական գործիչների հետ, այլ կոնկրետ մի նպատակով դու ծառայում ես արվեստին։ Սա է քո գնահատականը, այլ ոչ թե շական նշանը կամ ուրեմն անդիմադիր կեցվածքը։ Պարոն Բաբայան, զարգացած շատ երկրներում, ԱՄՆ-ում, Եվրոպայում մշակույթի զարգացման վրա մեծ դեր ունի ազատ քննադատությունը։ Ինչպես եք վերաբերվում մշակութային ազատ քննադատությանը մեր երկրում, կարող է այն նպաստել մշակույթի զարգացմանը։ Շատ կարևոր բան եք ասում, շնորհակալություն, չէ, շատ կարևոր բան։ Էլի մեր ոլորտում ասեմ, թատերագիտություն, հա, սրա մասին է, չէ՞, խոսքը մտահոգեց գնում։ Թատերագիտությունը եւս թատերական պրոցեսի մի շատ կարևոր մասն է։ Եվ պետք է հասկանալ, որ թատերագիտությունը դա ոչ թե գնահատական տրվող մասնագիտություն է, այլ վերլուծողական եւ ուսումնասիրական, ոչ պակաս ստեղծագործական, քան կոնկրետ թատրոնի գործունեությունը։ Եվ մենք բոլորս համոզված եմ, բոլոր նրանք, ովքեր շատ ազնիվ են վերաբերում իրենց ընտրած մասնագիտության, որակյալ թատերագիտության կարիք ունենք։ Բայց ինչ է պետք դրա համար։ Դրա համար նաև պետք է ասպարես։ Ես նկատում ունեմ մասնագիտական ամսագրեր, ես նկատում ունեմ թերթեր, որտեղ կլինեն համապատասխան բաժիններ, ես նկատում ունեմ նաև հարգանք մեր կողմից, արվեստագետների կողմից, որտեվ հաճախակի մարդիկ չեն ուզում զբաղվել այդ քննադատական աշխատանքով, որտեվ շատ բացասական վերաբերմունք են ունենում մեր կողմից, արհամարական վերաբերմունք են ունենում, հեգնական, դուք ով եք, որ նման կարծիք եք դուլ տալից, եթե հետքան խելոք եք, եկեք խաղացեք կամ բեմադրեք։ Ընդհանուր պրոցեսի համար անհրաժեշտ է։ Եվ կարծում եմ, որ վիճակը հիմա իսկապես տագնապալի է։ Արդեն երրորդ թե չորրորդ կուրս տարի դիմող չկա թատերագիտություն, կինոգիտություն բաժին, եթե չեմ սխալվում, վերջերս էի խոսում պրորեկտորներից մեկի հետ և տվեց այդ տվյալները։ Չի կարելի պատկերացնել ոլորտի զարգացումը առանց որակյալ մշակութային քննադատության, ինչպես դուք եք ասում, ես ավելի նախընտրում եմ ասել վերլուծության, որտեվ մենք դրա կարիք ունենք։ Բաբայան, ի տարբերություն շատ մշակութային գործիչների, դուք հաճախ եք մասնակցում հարցազրույցների, անդրադառնում եք քաղաքական օրակարգի խնդիրներին, գիտեիք, որ Եվրաքվե անցկացվում, ինչպես եք այս նախաձեռնությանը վերաբերվում։ Շատ լավ, ինքս մասնակցել եմ։ Ինչպես կանրադառնայի։ Այս ստորագրահավաքը իմ համար շատ կարևոր է, ասեմ ինչ տեսակետից առաջին հերթին։ Եթե մենք համարում ենք, որ մեր արժեքների մեջ մտնում է ժողովրդավարությունը, ապա մենք պետք է հարցնենք ժողովրդի կարծիքը։ Բայց դուք համարում եք, որ մենք ժողովրդավար երկրում ենք այսօր ապրում։ Ես համարում եմ, որ ես ժողովրդավար եմ, ես անձամբ։ Եվ բարձր եմ գնահատում այդ հատկությունը, եւ համարում եմ, որ դա շատ ճիշտ է։ Ես կարող եմ համաձայն չլինել ժողովրդի ընտրության հետ, ժողովրդի կարծիքի հետ, բայց դա ժողովրդի կարծիքն է, եւ ժողովրդի կարծիքը պետք է հաշվի առնել։ Հաշվի առնում են այսօր, այսօրվա ղեկավարությունը հաշվի առնում է ժողովրդի կարծիքը։ Դա սա ձև է, որով ժողովուրդը կհայտնի իր կարծիքը, եթե տեղի ունենա հանրաքվե։ Եվ կարծում եմ, որ անկախ նրանից, քեզ դուր է գալիս այդ կարծիքը, թե դուր չի գալիս, սա էլ ևս ուզած իշխանության պարտավորությունն է, դու պետք է դրա հետ համակերպվես։ Որտև երբ դու դա հաշվի չես առնում, դու կարող ես մի օրվա ընթացքում փոխել գիծը, մի գիշերվա ընթացքում հայտարարել, որ դու ուգնում ես մի ուղիով, հետո ունենալ հանդիպում հյուսային հարևանի ղեկավարի հետ և փոխել գիծը։ Իսկ եթե լինի ժողովրդավարության արդյունքում ընտրված գիծ,
դու պետք է դրան ենթարկվես անկախ դրանից, կես դուրը գալիս, թե դուր չի գալիս։ Եթե կես դուր չի գալիս, եթե դու ունես ուրիշ կարծիք, բայց ժողովուրդը այդ կարծիքին է, դու հրաժարվում ես քո պաշտոնից, պահպանելով քո սկզբունքները։ Եթե քո կարծիքը համընկնում է ժողովրդի կարծիքի հետ, շարունակում ես քո գործունեությունը։ Ես համարում եմ, որ սա արժեքների հանրակրվե պետք է լինի։ Ինչն է մեր համար արժեք, մարդը, թե մենք ունենք ուրիշ արժեքներ։ Սա քաղաքակրթական ընտրություն պետք է լինի, սա որակի ընտրություն պետք է լինի։ Մի քանի անգամ ասել եմ, բայց քանի որ ձեր մոտ առաջի անգամ եմ, ձեր մոտ էլ ասեմ։ Շատ հաճախակի շահարկվում է ազգային հասկացողությունը։ Իմ համար ազգայինը դա որակն է, ունի որակ ազգայինը, չունի որակ ազգային չի, խայտառակություն է։ Ընդ որում սա վերաբերում է բոլոր ոլորտներին։ Այդ տեսակետից տեխնիկական ոլորտը երևի ավելի ճիշտ է, չկա ասենք դա ազգային մաթեմատիկա, կամ դու լավ մաթեմատիկոս ես, կամ դու վատ մաթեմատիկոս ես, բայց եթե դու լավ մաթեմատիկոս ես և հայ ես, դու հայ մաթեմատիկան բարձրացնում ես որոշակի մակարդակի։ Նույնը նաև մեր ասպարեզում։ Եթե ես բեմադրում եմ վատ ներկայացում, որը պահանջարկ չունի, սենց ասեմ, թատերական մեծ շուկայում աշխարհի, ես միայն ու միայն վարքաբեկում եմ այն, որ ես ներկայացնում եմ հայ թատրոնը։ Եթե ես ներկայացնում եմ լավ ներկայացում, կամ ես չեմ, եկ ուրիշը դա նշանակություն չունի, ես բարձրացնում եմ մեր թատրոնն անունը, որտեվ ներկայացնում եմ որակ։ Եվ այդ ժամանակ մարդիկ ասում են, այս որակը ով ա ներկայացնում, ու այս հայկական թատրոնը, այս ինչ հետաքրքիր բան ա, հայ թատրոնը։ Ու ոչ ոք չի ասի հայ թատրոնը հետաքրքիր բան ա, եթե տեսնի անորակ ներկայացում։ Այնպես որ կարծում եմ նաև որակի չափանիշը, նայեք, քանի որ չեմ սիրում անկեղծ ասած շատ քաղաքական թեմաներով խոսել, ավելի շատ գերադասում քաղաքացիական, կան քաղաքական, որտեվ քաղաքականությունից և հեռու եմ, և չեմ սիրում զբաղվել քաղաքականությամբ։ Քաղաքացիական մոտեցում դրսևորում եմ, որոշ մարդկանց դուր է գալիս, որոշ մարդկանց դուր չի գալիս, դա էլ է բնական, որտեղ շատ դժվար է պատկերացնել, որ բոլորը նույն ձևով մտածեն։ Իսկ եթե դու բարձրաձայն արտահայտում ես քո կարծիքը, դու պետք է պատրաստ լինես, որ քեզ և կքննադատեն, և կվիրավորեն, և ամեն ինչ, մի խոսքով դա էլի շքանշանի պես այդքան էլ կարևոր չի։ Նայեք, երբ արդարացվում էր Հայաստանի այդ եվրասիական շուկային միանալը, ինչ փաստարկ էր բերվում։ Մեր ապրանքը չունի այն որակը, որպեսզի մենք կարողանանք դուրս գալ միջազգային շուկա։ Նման որակով մենք միայն այստեղ կարող ենք լինել։ Դա վիրավորական է, անկեղծ ասած։ Բայց համաձայն եք։ Ես համաձայն եմ այնքանով, ինչքանով դու չես փորձում ստանալ որակ։ Փորձեմ մի քիչ խախտել համեստության կանոնները։ Ես երբեք թատրոնի առջև չեմ դրել ցածր խնդիրներ, նպատակներ։ Միշտ ամենաբարձրագույնը, ուրիշ բան է ասել եմ, թե ոչ, բայց այն, որ թատրոնը բազմաթիվ միջազգային փառատոնների է մասնակցում և ստանում է այնտեղ մրցանակներ, եթե այդ փառատոնները լինում են մրցանակային, խոսում է նրա մասին, որ որակով մենք չենք զիջում ոչ մեկին։ Ուրեմն, եթե մի փոքրիկ տեխնիկային թատրոն կարողանում է ապահովել այդ որակը, ես կարծում եմ, եթե նման խնդիր դրվի, դա հնարավոր է անել բոլոր ոլորտներում։ Ավելին, այդ ոչ այդքան լավ որակը տալիս է հնարավորություն քո գործընկերներին օգտագործել այդ քո որակի բացակայությունը քաղաքական նպատակներով։ Մենք սա ենք տեսնում։ Եթե որ ժամանակ առ ժամանակ, ոչ միայն մեր երկրի,
ինչ որ սնդամը թերքի մեջ ինչ որ բան է հայտնաբերվում եւ այլն։ Մենք հասկանում ենք, որ այն որ հայտնաբերվում է դա իրական փաստ է։ Պարզապես կա ժամանակ, երբ դրա ուրա աչք են փակում։ Եվ կա ժամանակ, երբ որ դա օգտագործվում է։ Ուրեմն, եթե դու անկախ նրանից որտեղ ես մտնում, քո համար խնդիրը դնում ես ամենաբարձր որակը ապահովել, ոչ ոք դա չի կարողանա հետո օգտագործել քաղաքական նպատակներով։ Լավ չի, լավ։ Բայց մտավախություն չկա, որ ԵՄ-ի ինտեգրման արդյունքում կկլանենք եվրոպական աղբը։ Որն է եվրոպական աղբը։ Այս չափից դուր ժամանակակից մտածելակերպը աղբ չի համարում։ Ժամանակակից մտածելակերպը չի լինում չափից դուրս։ Կամ դու ժամանակակից մտածում, կամ դու կանգ ես առել։ Ժամանակը գնում է։ Ժամանակը քեզ չի սպասում։ Ժամանակը չի ասում, լավ, դու մնա, որտեվ դու ես չափից արագ եմ գնում, ասենք թե 200 կիլոմետր, քո ազգային արժեքները քեզ թելադրում են, որ դու 100 կիլոմետր գնաս։ Գնա, դու միշտ հետ կմնաս մի 200-300 տարի, դու կհասնես ես միջակին, որտեղ իրենք են այսօր գտնվում, բայց 200 տարի հետո, գուցե ավելի լավ է հիմա հասնել, և գուցե ավելի լավ հասկանալ, որ աղբ կա ամեն տեղ, ինչպես համացանցը, հա, համացանցում լիքը աղբ կա, բայց համացանցում լիքը արժեք կա, ով ինչ է իր համար ընտրում, և ազատությունը չի թելադրում, որ ամեն ինչ արժեք է, ազատությունը թելադրում է, որ ընտրողը դու ես, և նրանից թե ինչ կրթություն ես դու ստացել, ինչ դաստիարակություն ես ստացել, ինչ արժեքների վրա ես մեծացել, դու ընտրում ես այն, ինչը քեզ հարազատ է։ Եվ եթե այդ ամեն ինչ, ինչ որ դու ստացել ես որակյալ է, դու ընտրում ես ամեն ինչ որակյալ է, եթե ոչ, դու գնում ես և տեսնում ես ամենավատը, որը կա, միանշանակ կա ամեն տեղ, ստերիլ ոչ մի բան չկա աշխարում։ Եվ եթե դու պետություն ես, այլ ոչ թե գաղութ, դու ոչ թե մերժում ես ամեն ինչ, այլ փորձում ես այդ ամեն ինչ մեջ ճիշտ կողմնորոշվել, հասկանալով, որ ուզած արգելք, եթե դա իհարկե, ասենց ասեմ, քրեական արգելքներ չեն, հա, նա միայն ու միայն փչացնում է քեզ։ Ես ապրել եմ նման երկրում, և ոչ մի նոստալգիկ բաներ չունեմ այդ երկրի վերաբերյալ, որտեղ այդ երկիրը ապահովում է ամեն ինչ բացի որակից, բացի որակից, և մենք երիտասարդներս ինչ որ տեղից գրքեր ենք ճարում, արտատպած, որպեսզի ծանոթանայինք, թե ինչ գրականություն կա աշխարում լավագույն, ֆիլմեր ենք նայում, թաքում, մեծագույն ռեժիսորների, որը դուք այսօր կարող եք հանգիստ նայել, բայց կարող եք նայել և աղբ, որտեղ նույն Հոլիվուդի արտադրանքի 30%-ը աղբ է, այն 20%-ն է, քեզով ասում են 30%-ն է։ Պարոն Բաբայան, տարածված կարծիք կա, թե հանրությունն է թելադրում, ինչ մակարդակի և որակի լինեն ներկայացումները։ Դուք այսօր ինչպես եք գնահատում թատրոն հասարակություն կապը, արդյոք։ Լավ հարց է, նորակալություն։ Գիտեք, միայն թատրոն չէ, արվեստի հետ, հա, շփումը, դա երկկողմանի ճանապարհ է։ Եվ միայն, ուրեմն, բարձրորակ արվեստի գործ ներկայացնելով, դե դր չի նշանակում, որ դու կապահովես, ուրեմն, համապատասխան լսարան։ Լսարաններ պետք է պատրաստ լինի։ Ես կարող եմ մեր օրինակի վրա ասեմ։ Մենք ունենք և ունենք ներկայացումներ, որոնք շատ բարձր մակարդակի են, և տարեկան 6-7 միջազգային փառատոնների են հրավիրում, և իրենք այնտեղ ստանում են լավագույն մրցանակները։ Այստեղ դալիճիկիցն է հավաքվում։ Ես կարծում եմ, սա լուրջ պրոբլեմ է, և այստեղ նաև վերադառնամ ձեր նախկին հարցին, հա, քննադատությանը, որը ևս շատ կարևոր է, որպեսզի որոշակի կողմնորոշում մտցնի, հա, նաև բազմաթիվ սովորողներով գրքեր են հրատարակվում, ֆիլմեր են նկարահանվում, երաժշտություն է գրվում, ներկայացումներ են բերմադրվում, նկարներ են նկարվում, ինչպես կողմնորոշվել այդ ամեն ինչ մեջ։ Եթե դու հույսը դնես միայն քո վրա, հա, ես կկարդամ ամեն ինչ, չես հասցնի,
կնայեմ ամեն ինչ չեմ ասի։ Ուրեմն ինչ որ կողմնորոշիչներ պետք է լինեն։ Ասենք թե այս թատերագետին դուք վստահում եք։ Եվ երբ նա գրում է, որ այս գործը կարելի է նայել, մենք հիմա հիմնականում վստահում ենք մեր ծանոթներին, ում ճաշակը գնահատում ենք, ում ճաշակը կիսվում ենք և այլ։ Բայց դա մի քիչ տնավարություն է։ Այստեղ շատ է պետք այդ պրոֆեսիոնալ քննադատությունը։ Եվ կա իհարկե մի շատ սխալ մոտեցում, որ եթե գործը լավ եղավ, անպայման բոլորը կգնան կնայեն։ Ես դրա անունը դնում եմ, եթե կարելի այսպես ասել, գույություն ունի մշակութային ֆաստֆուդ։ Մարդիկ կան, որոնց համար ֆաստֆուդը դա ամենօրվա ուտելիք է, բայց նա վնասակար է, չաղացնում է, նա թունավորում է քեզ, բայց նա համով է, նա էժան է, նույնը արվեստում կա։ Այ ինչպես անել, որպեսզի ձգտումը դեպի որակ դառնա օրգանական քո համար։ Ինչպես որակյալ սնունդ, ինչպես որակյալ կյանք, այնպես էլ որակյալ արվեստ։ Դուք ինչպես եք բեմադրում ձեր ներկայացումները, այն ինչ ուզում է տեսնի հասարակությունը, դա եք բեմադրում, թե այն ինչ դուք եք ճիշտ գտնում։ Ես չգիտեմ ինչ ուզում տեսնել հասարակությունը, անկեղծ ասած, դրա համար ես միշտ ասել եմ, որ ես բեմադրիչ չեմ, ես ռեժիսոր եմ։ Ես պատմում եմ իմ համար շատ արդիական, ինձ հուզող պատմություն։ Այդ պատմության հիմքում կարող է լինել ինչ-որ մի հեքիաթ կամ ինչ-որ մի դրամատուրգիական գործ, որը ինձ թվում է տալիս է ինձ հնարավորություն սեփական կարծիքը հայտնելու։ Օրինակ, ամենալավ բանը օրինակ, անգլիական հեքիաթ, երեք խոզուկ, նա տարածված, բոլորը ճանաչում են, երեխաները սիրում են։ Ինչն է իմ համար կարևոր այդտեղ, ինչու եմ ես դա ժամանակին բեմադրել։ Ուզում ես քո տունը չմտնի, աղյուսից կառուցի, տերևներից, ճյուղերից մի կառուցի և մի մեղադրի, որ անտառում կա գայլ, անտառում կա գայլ, բայց եթե դու աղյուսից կառուցես քո տունը, և ինքդ կփրկվես, և քո եղբայրներին կփրկես, և գալի չի մտնի քո տունը։ Սարակ անգլիական հեքիաթ այդ թեման ինձ հետաքրքրում է։ Ուրին եմ բեմադրել մի քիչ ուրիշ ձևով։ Ունեմ մի երկու րոպե։ Իհարկե։ Հա։ Նայեք, Հովհաննես Թումանյան, հանճարեղ գրող, ունիկալ անձնավորություն, շատ քիչ է, երբ որ մեկ մարդու մեջ մեծ գրող, մեծ քաղաքացի և մեծ մտավորական, հա, մի մարդու մեջ է, Հովհաննես Թումանյանն այդպիսին է։ Հովհաննես Թումանյանը իր հեքիաթներով, իր հոդվածներով առաջին մերթին երբեք չէր խոսում ոչ իշխանության, ոչ ընդդիմության հետ, նա խոսում էր հասարակության հետ։ Մեջից ենք, Իվան, մեջից պետք է լինի բուժումը, Թումանյանի խոսքերն են։ Թումանյանն իր բոլոր հեքիաթներում ոսկին որպես պարգև է տալիս։ Մենակ հուրին է կարծես, խախտել է, հա, անբան չոր մեկին։ Եվ Երվան Մանարյան, իմ ուսուցիչը, ես իրեն հնդրեցի, պատվիրեցի, ինքը գրեց պիես, ես դա բեմադրեցի։ Ու ես մտածի, այստեղ կամ ինչ-որ մի սխալ բան, կամ Թումանյանն ենք իրեն դավաճանել, այդ մի հեքիաթում, ուրեմն, ոսկին, կամ գուցե մենք մի քիչ սխալ ենք հասկանում։ Եվ մեր ներկայացման մեջ, որը կոչվում է հենց այն հուրին, մեր հուրին այդքան էլ անբան չի, մեր հուրին բանաստեղություններ է գնում։ Պոետը չի կարելի պահանջել, որ նա բակը լավ ավլի։ Այդ թեմայով է գնում։ Մի բան եմ ենտեղ մենակ փոխել, ծամոնի փոխարեն ասլիկ է ուզում, որի մասինը բերի, ամուսին իր բերի։ Եվ Թումանյանական է հեքիաթը, որտև Թումանյանը այդպիսին էր, որտև Թումանյանը հայկական Շեքսպիր էր իր Անուշով։ Նայեք, Անուշի վերաբերյալ, հա, որ էլի Ռոմեո Ջուլիետի պատմությունն է։
հիշում եք Անուշի մեջ Սարոն Անուշին ուղարկում է ծնողների մոտ։ Ինչ է ուղարկում։ Որտեվ ուզում է փրկի Անուշին։ Գիտի չէ, որ սպանվելու է։ Եվ այդ պահից, երբ Թումանյանը կատարում այդ գործողությունը, Անուշին ուղարկում աթուն։ Մենք չգիտենք ինչ ասել Սարոն, ինչպես է, մենք տեսնում ենք Անուշին պարզապես վերադարձած։ Չոբան Սարոն դառնում է իգիտ, ասպետ, որտեղ իր արածը ասպետի արած էր, փրկել սիրած աղջկան։ Թումանյան շատ ժամանակակից, շատ եվրոպական մտածող ու շատ հայ, որտև հայ եվրոպացի է։ Եվ վերջում պարոն Բաբայան, կարծիք կա, թե պատերազմում պարտության պատճառով հանրային ընկճվածությունը տարածվել է նաև թատրոնների ներկայացումների վրա։ Դուք սա ճշմարիտ համարում եք։ Չէ, ես ասեմ, դա ընդհանրապես պարադոքս է, բայց դա ներկայացումներում չի արտահայտվում այդ ընկճվածությունը։ Չէ, գիտեք ինչ, այս կյանքում ամեն ինչը բալանսավորվում է։ Եվ արվեստում ընդհանրապես ամենա լուսավոր, ամենա կյանքի բովանդակությամբ լցված ներկայացումները ամենա լավատեսական ստեղծում են ամենա բարդ վիճակներում։ Միացյալ Նահանգներում մեծ դեպրեսիայի ժամանակ հոլիվուդյան մյուզիկալներ սկսեցին ստեղծվել Բրոդվեյան։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ բացվեց երաժշտական կոմեդիայի թատրոնը Հայաստանում և ոչ միայն Հայաստանում, տարբեր կրներում։ Բազմաթիվ հետաքրքիր ներկայացումներ են հիմա բեմադրվում այդ պայծառ լավատեսական հենց այս պահին։ Ավելին ասեմ, մի օրինակով, հրաշալի ռեժիսոր և դերասան Նարինե Գրիգորյան, որը բեմադրեց մեր թատրոնում մոնո ներկայացում իմ ընտանիքի ճամբրուկի մեջ է։ Դա ավելի շատ առաջին Ղարաբաղյան պատերազմի վերաբերյալ էր, բայց արտակարգ լավատեսական ներկայացում, և այդ ներկայացումը, որը թվում է, թե զուտ մեր ազգային թեման էր, հա, իրադարձությունը, բազմաթիվ էլի միջազգային փառատոնների է գնացել և մեծագույն արձագանքի արժանացել։ Ուրեմն այն ինչ, որ մերն է և անկեղծ, դա համամարտկային է։ Եվ շատ հետաքրքիր հնչեղություն ունի այսօր այդ ներկայացումը, 44 օրվա պատերազմից հետո։ Ներկայացման ֆինալը նա էր, որ աղջիկը հիվանդանում է և չի ուզում այլևս գնա դպրոց, որտեղ դպրոցում իրեն օտար է զգում, ինքը տեղափոխվել էր Ղարաբաղից Հայաստան, և հանգարցակի իր տուն է գալիս ամբողջ դասարանը այցելության։ Նարինեն հանճարեղ էր լուծել այդ տեսարանը, թե ինչպես էին կամաճում և ինչպես էին զգում, որ այս մարդիկ իրան սիրում են, որ այս մարդիկ, որոնք կարող է շատ ավելի վատ վիճակում են, մեկը վերարկությունի, մեկը տակ կոշեք չունի, եւ այլ, եկել են, որպեսզի իրան այցելեն, դասերը բերեն, պատմեն, եւ ասեն, որ մենք քո հետ միասին ենք։ Ու գիտեք այսօր ինչքան դա ժամանակակից է հնչում, երբ որ 120,000 Ղարաբաղցի է եկել, այդ վերաբերմունքը, որը պետք է լինի։ Դուք տուն եք եկել, դուք հարազատների մոտ եք եկել, և ներկայացումը, որը բեմադրված է մոտարապես 15 տարի առաջ, այսօր հնչում է ևս արդիական, որտև իսկական արվեստը հնչում է արդիական միշտ, որտև ուզած ժամանակ գտնում է իր մեջ այն, ինչ որ շատ կարևոր է, և այն, ինչ որ շատ հուզիչ էր 15 տարի առաջ, այսօր դառնում է նաև իրականություն, որ մենք պետք է այս տեսակ մոտեցում դրսևորենք մարդկանց հանդեպ։ Այնպես որ կարծում եմ, գիտեք, շատ հաճախակի, երբ սկսում են մեղադրել անորակ, ասենք, թե ինչ-որ հաղորդումները կամ սերիալները, տերերը հեռուստաընկերությունների, հա,
բացատրում են նրանով, որ դե հանրությունը էս ա սիրում, էս ա ուզում։ Ինենք սեփական ճաշակն են թելադրում, սեփական մտածողությունը, քանի որ իրենք չեն կարող ուրիշ ձևով մտածել, իրենց մտածած այդ գողական, հա, բանի մեջ ա գտնվում, շրջանակների մեջ ա գտնվում, այդ ռաբի շրջանակների մեջ ա գտնվում, որպեսզի արդարացնեն, իրենք դա արդարացնում են հանդիսականով։ Իսկ նույնիսկ այդ ներկայացումները լավագույն, որ ասում մեր մոտ, որ քիչ հանդիսատես են հավաքում, որոնք ոչ մի եկամուտ չեն տալիս, որոնց վրա ծախս ավելա։ Ես համարում եմ, որ պետք է լինեն, որտեվ այս երկրում յուրաքանչյուրը իր արևի կտորի իրանք ունի։ Եվ որակը երբեք չի որոշում քանակով։ Երևի թե մեր ամենակարևոր խնդիրը նա է, մեր քանակը դարձնել որակ, այլ ոչ թե որակի չեսնել քանակի մակարդակին։ Բայց մտահոգիչ չէ, որ լավ ներկայացումները, որակով ներկայացումները քիչ հանդիսական են ունենում։ Գիտեք, իհարկե մտահոգիչ, բայց պետք է աշխատել, պետք է մարդկանց կրթել, կարելի է նստել և դժգոհել, այ մեր հանդիսատեսը սենց է, նա է սիրում, էս է, մեր իշխանությունը սա է, մեր ընդդիմությունը, դա քո գործը արա, արա քո գործը։ Ես բազմաթիվ հանդիպումներ եմ միշտ ունենում, նույնիսկ ամենահեռավոր գյուղերում, դպրոցներում և այլն։ Եվ գիտեք, միշտ ասում եմ մի բան, որ գավառը ուղեգի մեջ է, ոչ թե քո ապրելու տեղում, որտեղ այսօրվա օրով կարելի է ամենախուլ գյուղում ապրել և լինել աշխարհի կենտրոնում, և հակառակ, կարելի է ապրել Փարիզում Էֆելյան աշտարակի մոտ և լինել ահավոր գավառամիտ, նման մարդկանց եմ հանդիպել։ Ուրեմն մեր ընտրության հարցն է, ի՞նչ չափանիշներ ես, ի՞նչ արժեքներ ես, ի՞նչ որակ ես քո համար ընտրում, թե հարմարվում ես, որտեվ ես էլ ասեմ, վերջացնեմ, սեփական ճակատագրի հանդեպ վերաբերմունքը դա պատասխանատվությունն է սեփական կյանքի հանդեպ, և դա տիրոջ մոտեցումն է, Տերը ինքն է կառուցում իր կյանքը, ստրուկը ցանկանում է, որ իր կյանքը կառուցեն ուրիշները։ Շնորհակալ եմ հետաքրքիր հարցազրույցի համար, պարոն Ռոբերտ։ Օրագիր նյուզի տաղավարում այսօր Հովհաննես Թումանյանի անվան պետական տիկնիկային թատրոնի գեղարվեստական ղեկավար Ռուբեն Բաբայանն էր։ Շնորհակալ եմ։